Ով է կրակոցներ հնչեցրել Էրեբունի պլազայում և ինչու ոստիկանությունից դեռ չեն մանրամասնում։ Ոստիկանությունը կրակոցների վերաբերյալ ահազանգը 14:40-ի սահմաններում էր ստացել ու դրանից հետո անմիջապես օպերատիվ խմբեր էին մեկնել։ Բիզնես կենտրոնի տարածքը տևական ժամանակ շրջապատված էր ոստիկաններով։ Ավելի ուշ հայտնի դարձավ, տեղում են նաև ոստիկանապետի պաշտոնակատար Արման Սարգսյանն ու ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնակատար Էդուարդ Մարտիրոսյանը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության բանակցությունների արդյունքում է զինված քաղաքացին զենքը հանձնել ոստիկաններին ու տեղափոխվել ոստիկանություն։ Թե ինչն է դրդել տղամարդուն նման քայլի, այս պահին դեռ ոչ մի խոսք։ Գերատեսչությունից հայտնել էին, որ տուժածներ կամ պատանդներ չեն եղել, ավելի ուշ բիզնես կենտրոնից դուրս եկող քաղաքացիների մեծ մասը խուսափեց որևէ բան ասել դեպքի վերաբերյալ։ Նրանց մի մասն անգամ ասում էր, թե կրակոցների ձայն չեն լսել։ Տարածքում եք եղել, երբ որ կրակոցները հնչեցին։ Այո, բայց չենք լսել։ Ձայն չեք լսել, որ հարկում եք եղել։ Այսինքն ոչ մի ձայն, խուճապահար, մարդ ինչ-որ մարդ չեք տեսել, երբ եք իմացել դեպքի մասին։ Մոտ երևի 15 րոպե հետո, ընդհանուր աղմուկից հետո։ Հացարձակ։ Ներողություն, դուք որևէ ձայն կրակոց լսել եք տարած։ Ոչ։ 7-րդ հարկ։ Էրեբունի պլազայում են գտնվում Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակը, ինչպես նաև նրա անվան հետ կապվող 5-րդ ալիք հեռուստաընկերությունն ու Երևան Today-ի կայքի խմբագրությունը։ Լրատվամիջոցի լրագրողներից մեկը Լուիզա Ավաքյանը պատմեց, ինքը լսել է կրակոց, մինչ այդ էլ առաջին հարկում էլ զենք է նկատել, երբ պետք է դուրս գար վերելակից։ Ավտոմատը տեսա մեծ, պատի հետևում էր, դրանից հետո լիֆտը սխմեցի, որ բարձրանամ 5-րդ հարկ, լիֆտը փակվեց ու կրակոցը լսեցի, ընդամենը այդտեղ է, ոչ իանեմ տեսա, ոչ մի բան, մենակ զենք եմ տեսել։ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանն էլ լրագրողների այդ զրույցում հայտնեց, երբ միջադեպը տեղի է ունեցել, գրասենյակում մարդ չի եղել, ընդմիջման էին։ Հետո իհարկե չենք կարողացել վերադառնալ եւ մտնել գրասենյակ, որտեղ արդեն ոստիկանությունը ուրեմն շրջապակել էր, հա։ Որքանով է այս միջադեպը կապված նախագահ Քոչարյանի գրասենյակի հետ կամ ինչ-որ ինչքանով է դա մեզ ընդհանրապես առնչվում, ես հիմա չգիտեմ։ Ես կգերադասեմ տեղեկությունները ամբողջացնել։ 5-րդ ալիքի լրագրողներից մեկն էլ մեզ այդ զրույցում պատմեց, որ խմբագրությունում կրակոցների ձայներ չեն լսել։ Դեպքի մասին իմացել են, երբ խմբագրություն խուճապահար մի քաղաքացի է մտել։ Բիզնես կենտրոնի հարևանությամբ էր միավորված ազգերի կազմակերպության գրասենյակն է, այնտեղից մեզ հայտնել էին, որ համաձայն իրենց անվտանգության չափանիշների տարածքից տարհանվել են բոլոր մարդիկ։ Կրակոցների միջադեպից որոշ ժամանակ անց վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր Facebook-յան էջում գրեց, մեջբերում եմ. Բռնության որևէ դրսևորում, որևէ պատճառով կամ հիմնավոր անընդունելի է, ոչ բռնությանը, Հայաստանն առանց բռնության, մեջբերման ավարտ։